Կարևոր, սա է ճշմարտությունը։ Երկու պատճառ կա, թե ինչու Բաքուն, Անկարան և Մոսկվան մինչև օրս չեն իրականացրել Մեղրիի տարածքով միջանցքի նախագիծը։ Սարգիս Սատուրյան, Armedia.info-ն գրում է։ Մինի Սուլթանատի ու Սուլթանատի հետ սահմանին իրանական բանակի միջոցառումները պետք է նախազգուշացում լինեն ոչ միայն Անկարայի ու Բաքվի, այլև Նիկոլ Փաշինյանի կառավարության համար։ Իրանը չի խորհրդակցելու այն ուժերի հետ, որոնք ուզում են նրան կտրել Սևծովի և Հյուսիսային Կովկասի մարշուտներից, կամ էլ այդ ուժերի մեջ են։ Հուսով եմ, որ ռուսամետ իշխանությունները կհասկանան այդքանը ու չեն գնա ռազմական հանցագործների Ռեջեփ Էրդողանի ու Իլհամ Ալիևի հետ այսպես կոչված սահմանազատման գործարքի ստորագրմանը, քանզի նման գործարքի փաստը Հայաստանի Հանրապետությանը կդարձնի Իրանի համար շտամական պետություն։ Պետք է ճշմարտության աչքերին նայել։ Երկու պատճառ կա, թե ինչու Բաքուն, Անկարան ու Մոսկվան մինչև օրս չեն իրականացրել Մեղրիի տարածքով միջանցքի նախագիծը։ Իրանի ռազմաքաղաքական ներուժը, որը բացահայտ հայտարարում է այդպիսի ծրագրերը չընդունելու մասին, ու Ժոսեֆ Բայդենի հաղթանակը նախագահական ընտրություններում։ Իրանի Իսլամական Հանրապետությունը Հայաստանի միակ հարևանն է, որի հետ մենք տարածքային վեճ չունենք, և դա կարևոր է գնահատել ոչ միայն ՀՀ-ի գոյատևման, այլև հետագա բարգավաճման համար։ Արտաքին կոնտուրում շատ բան կփոխվի այն պատճառներով, որը հայերից չի կախված հոգուտ Հայաստանի Հանրապետության, սակայն դա ամենևինչի նշանակում, որ հայկական իշխող դասակարգը կօգտվի իր շանսից, քանզի նա անգրագետ է գործում և իր մասշտաբային շահերը վերեդասում համաժողովրդական շահերից։